Սա բազմազանությունը բնության կենդանի հարստություն է, որը ներառում է բույսերի, կենդանիների և միկրոօրգանիզմների բազմազանությունը, ինչպես նաև նրանց միջև գոյություն ունեցող փոխկապակցված հարաբերությունները։ Այն մեր մոլորակի կենսական հիմքն է, ապահովելով սնունդ, մաքուր օդ, ջուր և էկոհամակարգերի կայունություն։ Սակայն ժամանակակից աշխարհում կենսաբազմազանությունը կանգնած է լուրջ վտանգների առաջ։ Մարդու գործունեությունը, անտառահատումները, արդյունաբերական աղտոտումը, կլիմայական փոփոխությունները և բնական միջավայրերի ոչնչացումը հանգեցնում են բազմաթիվ տեսակների անհետացման։ Ամեն անհետացող տեսակ խախտում է բնության հավասարակշռվածությունը, առաջացնելով շղթայական բացասական հետևանքներ։ Կենսաբազմազանությունը բնության կենդանի հարստություն է, որը ներառում է բույսերի, կենդանիների և միկրոօրգանիզմների բազմազանությունը, ինչպես նաև նրանց միջև գոյություն ունեցող փոխկապակցված հարաբերությունները։ Այն մեր մոլորակի կենսական հիմքն է, ապահովելով սնունդ, մաքուր օդ, ջուր և էկոհամակարգերի կայունություն։ Սակայն ժամանակակից աշխարհում կենսաբազմազանությունը կանգնած է լուրջ վտանգների առաջ։ Մարդու գործունեությունը, անտառահատումները, արդյունաբերական աղտոտումը, կլիմայական փոփոխությունները և բնական միջավայրերի ոչնչացումը հանգեցնում են բազմաթիվ տեսակների անհետացման։ Յուրաքանչյուր անհատ կարող է ներդրում ունենալ, խնայելով ջուրը, նվազեցնելով թափոնները և պաշտպանելով շրջակա միջավայրը։